Janova dra Ježíš Kristus. Na mec pentelini je vás to ortibini. Sireli havatavor žovurt meš. Minč karo zasad stela, petk je park je povjun na mastu. Եվ իմ որդեական շնորհակալությունը դեպի Սվարիջան Արաշտոտին, Ավետյաց Աշտոնին, շնորհարատ և աստվածընկալ սուրբատարակ մատուցելու առիթ ընձեռը։ Սիրելի ներկաներ, այսօր մեր եկեղեցին հիշատակում է և տոնախմբում է, տոնում է Սուրբ Մարիամ Աստվածածնի ավետման, Գաբրիել հրեշտակապետի միջոցով, Սուրբ Խորհրդի տոնակապում, այդ տոնակապում։ Գիտեք ինձ համար և շատների համար այսօրը այլևս խորհրդավոր ոչ կյանք ինսան։ Ինչ ասաց հրեշտակապետը Սուրբ Լույս Մարիամին, մի երկիր։ Եվ հիմա մեր սրտերով ինչ ասում Աստված, ով մայրեր, մի երկիր։ Մենք ազգովի սիրելիներ, որպես Քրիստոս կարապարան տարած։ Քրիստոսի անունը կրելով ճարճարակների պատարած։ Բայց եվ որեր առաջ Քրիստոսի հանության որոնքով հանություն ատում։ Եվ դեռ պիտի հանություն ատում։ Եվ դեռ պիտի շատ ատում։ Բայց տեսեք խորհրդավորում, բանությունը որտեղ։ Ինչ էր անում Մարիամ Աստվածածին այդ օր շրջանը։ Երբ ավետիսը ստացավ Գաբրիել հրեշտակապետից, ինչ եղավ հետո։ Սնեց, մեծացրեց, որպես մայր իր օրհնում աստիարակ։ Եվ որպես մայր իր որդու չարճարանքներ է տեսել։ Եվ որպես մայր իր որդու մահա խաչի վրա տեսել։ Բայց եվ համբերեց։ Ինչու համբերեց, որովհետև ավետիսում։ Որ իր որդին մեծ պետք է։ Եվ Աստծո որդի է։ Սիրելի մայրը, այսօր մեր Արցախ աշխարհի, Արցախի տիրախտամթերում մայր տաճարում ենք Սուրբ Մարիամ Աստվածածնի ավետման անունը, հովանու անունը, որ երկու տարի է ինչ, իր լիարան դրները բացել է ավատացելոց եմ ոտորի սարանքը։ Այս եկեղեցին եղս, այս փոքրիկ երկու տարվա մեջ շատ բանդրես։ Բայց եվ մնաց կանում, եվ մնաց տիրոց զորուպյան մեջ և տիրոջով զորացով։ Եվ իմաց ես զորաց, ամենքիս ես զորաց։ Այսօրվա խորհուրդը սա է, սիրելի մայրեր, որպեսի Աստվածածնի կամ ուժը և հաղթության ոգին ձեր մեջ ունենա։ Աստվածածինը ծնկի չեկա, չկոտրվեցներ,
Եվ ինչ ասաց Քրիստոս խաչի վրայից. Որ հովանու ավետարանը մեջ հստակ ասում է. Ահա ով կին քո զավակներ, քո ողքիներ. Եվ ասաց, ահա քո մայրը. Այդ ողքում աշակեր. Ամենք սենք մայր և ամենք սենք պարազատ և մտերի։ Ահա այսօրվա ավետյանց տոմը, ահա այսօրվա խորհուրդը չէ երկընք չէ, հավատալու, մեր կյանքի մեջ զորադալու խորհուրդը, մեր կյանքի մեջ ոչ մի բանի առաջ կանչարմելու խորհուրդը, մեկը սկսի համար ավոտելու, օգտանելու խորհուրդ։ Ինչու ենք այս օրը մեր մայրերի տոնը հնչենք, որովհետև մեր մայրեր, դուք ևս, Ձուր Քույր Մարիամ Աստվածածնինը, ձեր զավակներին, ձեր որդիներին, դաստիարակում և սնվում եք, և այլևս ավետիս տունեք, որ նրան մեծ է և մեծ է պիտի կոչվեք, ուրեմն ավոտեք Ձուր Աստվածածնի Բարեկամությանը, ավոտեք ձեր ողքու ամրության համար, ավոտեք այս սուրբ տաճարի համար, որ երկու տարի առաջ իր դռները բացեցվել է, ավոտեք հայոց աշխարհի համար, ավոտեք բանակի համար, և լրտվությունն է ձեր միջից ամենք, ասում, ես ձեզ հետ եմ, մինչև աշխարհի համար, սա Քրիստոսի Աստծո խոսքը է, մեր արարիչը մեր տերը մեզ հետ է մինչև աշխարհի վարչանը։ Եթե նա մեզ հետ է, ոչ ոք մեզ հակառակ չի կարող չանել։ Եթե մեզ հետ է, իսկ Աստված մեզ հետ է, երբ մենք հարատև ապրում։ Երբ հարատև Աստծո մեր միջից չենք ապրում, չենք ապրում։ Ուրեմն, ո՞վ Վեշտակապետի ավետիսը բոլորից սրտերից ներս է։ Թող որ զորանակ Աստծուն և նմանվեք իրոջ մոր Սուրբ Քույր Մարիամ Աստծուն։